Բանակի օրվա արխիվ հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության եւ նվիրումի համար Զորամասի հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Արտավազդի Մակարյանը պարգևատրվել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի շքանշանով։ Զինվորական կոչում։ Զորքերի միացյալ խմբավորման հրամանատար գեներալ մայոր Տիգրան Ջանիբեկի Փարվանյանին շնորվել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում։ Սերյոժայ Բաղդասարյանին շնորվել է գեներալ մայորի զինվորական կոչում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության դեպարտամենտի պետ գնդապետ Լևոն Վազգենի Շահումյանին շնորվել է գեներալ մայորի զինվորական կոչում։ Զորամասի բաժնի պետի տեղակալ գնդապետ Արսեն Լենվերի Աղաջանյանը։ Զորամասի հրամանատարի տեղակալ փոխգնդապետ Պարքև Սլավիկի Մարտիրոսյանը։ Զորամասի ծառայության պետ մայոր Աշոտ Վարդանի Ավանեսյանը։ Զորամասի գումարտակի հրամանատարի տեղակալ մայոր Հարություն Երանոսի Արաքելյանը։ Thank you.
Զորամասի գումարտակի հրամանատարի տեղակալ մայոր Պողոս Աշոտի Կիրակոսյանը։ Զորամասի գումարտակի հրամանատարի տեղակալ մայոր Դավիթ Բենյամինի Սաֆարյանը։ Զորամասի գումարտակի հրամանատարի տեղակալ կապիտան Կարեն Ռոբերտի Արաքելյանը։ Զորամասի Վաշտի հրամանատար կապիտան Արարատ Մասիսի Հովակիմյանը։ Զորամասի պայմանագրային զինծառայող շարքային Արտուր Վալերի Աբրահամյանը։ Զորամասի պայմանագրային զինծառայող շարքային Կարեն Յուրիի Բաղդասարյանը։ Զորամասի նախկին պարտադիր ժամկետային զինծառայող պահեստազորի շարքային Դավիթ Անդրանիկի Որսկանյանը։ Ազատամարտիկ Նորիկ Խաչիկի Ադլոյանը։ Ազատամարտիկ Սևակ Ազատի Հարությունյանը։
Ազատամարտիկ Վարդան Վոլոդյայի Մկրտչյանը. Ազատամարտիկ Գրիգոր Արարատի Կոտինյանը. Ազատամարտիկ Հրաչյա Աղաբեկի Սարիբեկյանը. Մասի առաջատար թերապևտ, բժշկական ծառայության փոխգնդապետ Մարգարիտ Ավրեժի Սարգսյանը պարգևատրվել է Մխիթար Հերացու մեդալով։ Հայաստանի Հանրապետության մեծագող վարչապետ, ազգային ժողովի մեծագող նախագահ, սիրելի զինվորներ, ազատամարտիկներ, պարոնայք սպաներ և գեներալներ, թույլ տվեք ի սրտես շնորհավորել բոլորիս բանակի օրվա արթիվ և մաղթել նախ և առաջ խաղաղություն, բայց եթե անհրաժեշտությունը լինի նորանոր հաղթանակներ։ Բանակի օրը առանձնահատուկ օր է բոլորիս համար և այդ առիթով կրկին ուզում եմ շնորհավորել այսօրվա բոլոր պարգևատրված ազատամարտիկներին, զինվորներին, սպաներին, բժիշկներին, մաղթել իրենց և իրենց ընտանիքներին երջանկություն, հաջողություններ, առողջություն։ Բանակի օրը չեն կարող ևս մեկ անգամ չհիշել հազարավոր այն հայորդիներին, որոնք իրենց կյանքը տվեցին այսօր հզոր ազգային բանակ ունենալու երազանքին։ Իրենց կյանքը տվեցին դարեր առաջ, 100 տարի առաջ, մեծ հայրենականում, իրենց կյանքը տվեցին Արցախյան ազատամարտում։ Առաջարկում եմ մեկ րոպե հարգենք մեր հերոսների հիշատակ։ Ընդամենը 28 տարի առաջ, 1992 թվականի հունվարի 28-ին Հանրապետության նախագահի հրամանագրով ընդունվեց օրենք, որով ստեղծվեց օրենք Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մասին։
Սակայն կարծում եմ, որ ազգային բանակը, ինչպես մեր անկախ պետականությունը եղել է մեր երազանքը հարյուրավոր տարիներ եւ դարեր։ Եվ ինչ որ իմաստով գուցե նաեւ ոչ միայն երազել ենք, այլ նաեւ պատրաստվել ենք այսօրվան։ Պատրաստվել ենք այսօրվան, երբ ունենք հզոր բանակ։ Եվ դրա այդ պատմական շրջադարձերի փայլուն օրինակներն են իհարկե առաջին հանրապետության օրերը եւ Սարդարաբադի, Բաշավարանի, Ղարաքիլիսայի հերոսամարտերը եւ հաղթանակները։ 75 տարի է անցել եւ մենք այսօր չենք կարող չհիշել երկրորդ համաշխարհային պատերազմում եւ հայրենական պատերազմում մեր ժողովրդի, հայ ժողովրդի հսկա ներդրումը։ Հսկա, որտեղ այն ներդրումը, որ մենք ունեցել ենք, անհամաչափ է եղել։ Փոքրիկ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովուրդը տվել են երկրորդ համաշխարհայինին 600 000 զինվոր։ Նրանցից 300 000-ը չեն վերադարձել տուն։ Եվ փոքր Հանրապետությունը տվել է ոչ միայն հսկայական զոհեր, այլ նաեւ հերոսներ։ 100-ից ավել խորհրդային միության հերոսներ, 60-ից ավել գեներալներ, 5 մարշալներ, կարծում եմ, սա իրապես անհամաչափ է փոքր ազգի համար։ Եվ մեզնից յուրաքանչյուրը պետք է հպարտ լինի, որտեղ յուրաքանչյուր զինվոր, որ իր կյանքն է տվել կամ պայքարել է ֆաշիզմի դեմ, պայքարել է նաև իր ապագա հայրենիքի համար։ Եվ իհարկե, Ղարաբաղյան, Արցախյան ճակատամարտերի առաջին օրերին մենք կրկին անգամ ցույց ենք տվել, թե ինչի ենք ունակ։ Եվ ցույց ենք տվել, թե որտեղ է մեր հաղթանակների գաղտնիքը, եւ բոլորս միասին անկախ նրանից, թե որտեղ ենք ծնված եղել, Արցախում թե Երևանում, Սփյուռքում թե Սյունիքում թե Լոռիում, անկախ նրանից ինչի ենք հավատացել եւ անկախ նրանից ինչի ենք պատկանել, համախմբվել ենք դարձել մեծ բռունց եւ տարել հաղթանակներ եւ ստեղծել հայոց ազգային բանակը։ Բանակ, որը հաղթանակներ է տարել, հաղթանակած բանակ է, բանակ, որ տարածաշրջանի հզոր բանակ է։ Կրկին ուզում եմ շնորհավորել բոլորիս այս փառահեղ օրվա արդիվ, որտեղ ասելով պետություն, մենք հասկանում ենք նաև բանակ։ Ասելով բանակ, հզոր բանակ, հասկանում ենք հզոր պետություն։ Փառք հայոց հզոր բանակի։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախը, կեցե հայ ժողովուրդը։ Շնորհակալ եմ։